Հանրապետությունում պարենային լուրջ խնդիրներ են լինելու։ Ֆերմերներ նահազանգում են, աշնանացանի դաշտերը քիչ են, սերմնացու ձեռքբերելու հարցում էլ պետության աջակցությունը բավարար չէ։ Սենք սերմնացուն, եթե չեն սուբսիդավորում, ներգապայիսի Հայաստանում չկա սերմնացուի սերմնացու։ Այսինքն գյուղացին որտեղ է պիտի էլիտար սերմնացու կնի, բանը այն պարագայում մեր էկոնոմիկայի նախարարություն ունենք, այդ էկոնոմիկայի նախարարությունը, նախարարության սելեկցիոն կայանը, որը Գյումրիում է, 300 դրամով է վաճառում սերմնացու։ Շիրակցի ֆերմերի խոսքով մեկ այլ խնդիր է ոռոգման ջուրը, թեև էկոնոմիկայի նախարարը հորդորում է անմշակ հող չթողնել։ Այս պահին ջրի խնդիրը կայանում է նաև Գուդագեմբրի ջուրը, այդ նույն ջուրը, եթե արփի լճի, եթե Google Planet-ը նայում եք այդ հատվածները, այդ խորանարդ մետրով ջուրը, այսինքն մենք մի ամիս հետո ոռոգման սեզոնին խնդիր կունենանք, հիմա պիտի ջուրը լցվի։ Ռիսկային գոտում են անասնապահության և թռչնաբուծության ոլորտները։ Տնտեսագետի պնդմամբ, եթե մոտորերին Ռուսաստանը լիցենզիա չտրամադրի, մեր երկրում անասունների համատարած մորթ է սկսվելու, ինչն իր հետևից մսի, կաթնամթերքի, հավքիթի թանկացում է բերելու։ Հայաստանը տարեկան ներմուծումա մոտ 150-160 հազար տոննայից ավել անասնակեր, եգիպտացորեն, գարի, ֆուրաժային ցորեն եւ այլն։ Այսօր մենք անասնապահության ոլորտում խնդիր ունենք, հացի խնդիր չի լինելու, ալյուրը ներմուծումա։ Արտաքին աշխարհում պարենամթերքի գներն աճում են, ընդդիմադիր պատգամավորը կառավարության հակազդող քայլերը բավարար չի համարում։ Կարճաժամկետ կտրվածքով իհարկե պետք է փորձեն օգնել, որպեսզի ներգրողները այլ ընտրանքային շուկաներից ներգրումներ կատարեն եւ իրանք կառավարությունը ներմուծումներ կատարի։ Զատկին ընդառաջ ինչ գինք ունենա հավքիթը։ Թռչնաբույծների ֆեդերացիայի նախագահի խոսքով հեռանկարում անորոշություն է, բայց ձգտում են շուկան կայունացնել։ Արդենս մեկ շաբաթից ավելա ամբողջ արտադրությունը բացարձակապես կախված է ներկրումից, որտեղ մենք ներ ենք կրում տարեկան, եթե օգտագործում ենք 140-ից 150 հազար տոննա, դրա մոտ 80%-ը ամբողջությամբ հատիկաֆուրաժ է, որը ամբողջությամբ ներակրվում Ռուսաստանից Ուկրաինայից։ Արտադրողներն ունեն 1 շաբաթվա պահուստային կեր։ Խոշոր կեր արտադրողների պաշարները կբավարարեն 1-1.5 ամիս։ Կտուժեն նրանք, ովքեր պաշարներ չունեն։ Դրանք փոքր ու միջին ընկերություններն են։ Հերմինե Ղարիբյան, Էպիկենտրոն։